Պատկերացրեք ֆուտբոլային խոսակցություն։ Հա։ Արա, բայց ապետ, Ռոնալդուն մոնստր է, էլի, արա, էդի ձև ա խաղում, արա։ Մոնստր ասիր պրծար, արա, 40 տարեկան ա, արա, կուբիկները ավելի գծած ա, քան ճակատից ծալքերը։ Արա, խոսքի հլի իմը նայ, արա, էդի ես 30 եմ հլը, արա, 40-ում էտով ա։ Արա, էդի իշ դիխանի ունի դա։ Արա, դե բոյով, ջանով, սաղ էս տարբերվող ա, էլի ուդար, բա դրա ուդարը։ Տեսար գոլը։ Տեսար գոլը։ Գազան գոլ է, Արա, սենց ասեմ, աշկերս հետը գնաց, ապե, աշկերս հետը գնաց, արա, Ռոնալդուն, արա, նատուրի խոսքի հալալ ա, Արա, կնիկը գիտես, չէ՞, ինչ լավ։ Արա, հա, կնիկը, ապեր, կնիկն է, բայց ինքը ավելի լավն է։ Ոբշի, հա։ Ավելի լավ ա իրան հետ է։ Արա, կատակ եմ անում, արա, ուզում եմ ասեմ, իրան ավելի լավ ա նայում, էլի մոշտի տղա է, հալալ ա, հալալ ա։ Արա, մոնստր ապե, լեգենդա ինքը, բրատ, լեգենդա։ Խոնարհվում եմ ես իր առաջ, խոնարհվում եմ։ Նատուր, պապա։ Բայց դեմքով։ Այս իրավիճակից 11 վայրկյան առաջ։ Տղեկ, 3-0 կռվում ենք, էս ինչ ձև եք խաղում, ախպեր։ Հեսա երկրորդ տայմն է սկսում, մի քիչ լավ խաղաք, է լավ։ Հա, Պորտուգալիային կխփեն գոն։ Всё, Պորտուգալիան դեմ գնացի։ Արա, բայց այդ Ռոնալդուն դե։